Պատվիրակի ընտրությունները, ինչպես սկսվեց, խճճված վիճակում է այսօր նորից։ Սահակ Սրբազանը մի Facebook-յան էջով իվեն մի բացահայտում արեց, ինչ որ բողոքներ արտահայտեց, դրան հաջորդեց Աթեշյան Սրբազանի պատասխանը իրեն, նայել Սահակ Սրբազանին մեղադրեց խառնաշփոթություն ստեղծելու համար և ինչ որ թեթև նենց սպառնալիքներ էլ արեց, թե կբացեմ հին տետրերը, եթե այսպես կնա Սահակ Սրբազանը կամ նաև ուրիշներ ուզում են ժողովրդի, այսինքն հայ համայնքի և պետության մեջ խառնաշփոթությունը ստեղծեն, խնդիրներ առաջացնեն։ Գիտեք ինչ կատարվում է, չի կատարվում համայնքի ներսում, այլ կատարվում է պատիրարքարանի ներսում ավելի շատ, սա շատ պարզ երևաց այդ տեղապահի ընտրության հետ կապված խնդրի հետ, որովհետև կրոնական ժողովը փակ ընտրություն կատարեց, գաղտնիկ ընտրություն կատարեց, ոչ մեկը չիմացավ դրսից, թե ով ում մասին քվեարկեց եւ այլն, եւ այնպես արեցին, որ ոչ միայն ընտրությունը փակ իրենց մեջ կատարվեց, այլ նաև ընդրվողները, ընդրվելիքները որոշվեցին իրենց միջից։